ամեն ինչ արդեն գնենք, որպեսի այդ առակելությունը Արևմտյան Հայաստանի հայության համար մենք իրականացնենք և կատարենք մինչև իր ամենեն բարձր մակարդակով։ Ամիջապես կփոխանցեմ խոսքս մեր վարչապետին, որպեսի ինքն էլ ներկայացնի իր կարծիքը։ Տարիներ շարունակ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը ընդունում է հյուրեր, որոնք գալիս են Արևմտյան Հայաստանից, մեր հայրենակիցներին, որոնք ճիշտ է, հայերեն խոսել չգիտեն, մեծամասնությամբ 90%-ը համարյա նրանք չեն տիրապետում հայերենին, մի մասը քրդախոս է, մի մասը թրքախոս է, գալիս են ալևիները, ովքեր որ արդեն վերադառնում են իրենց արմատներին, իրենք բոլորը գիտեն, որ իրենք հայ են, գալիս են թաքնված հայերը, և Հայաստանի Հանրապետության կառավարությունը որոշեց, որ բացի Արևմտյան Հայաստանի հեռուստատեսությունից մենք պետք է ունենանք նաև ռադիոժամ, որը պետք է 24 ժամ մեր հայրենակիցների համար տա հաղորդումներ, որպեսզի նրանք հասկանան, որ իրենք այնտեղ մենակ չեն, որ կա Հայաստանի Հանրապետությունը, որը նրանց համար արդեն արել է բավականին շատ մեծ գործ և շարունակում է, և մենք պիտի կարողանանք ճիշտը մեր ռադիոհաղորդումները այնպես ճիշտ կազմենք, որպեսզի Արևմտյան Հայաստանի Հանրապետության մեր հայրենակիցները հասկանան, որ իրանք մինչև այսօր չնայած կրոնափոխ են, չնայած ուրիշ օտար լեզվով են խոսում, բայց իրանք պահպանել են հայկական մշակույթը։ Հիմա մենք Արարատի պարոն Բենյամինի հետ կառավարությունը ունի շատ մեծ գործ, որպեսզի կարողանա մանրամասնորեն ներկայացնի այն ամենը, ինչը այսօր հուզում է մեր հայրենակիցներին, ինչը նրանց կապում է մեր հետ, և որ նրանք հասկանան, որ դա արդեն շատ ժամանակավոր է, որ իրանք հիմա դեռևս ուրեմն խոսում են օտար լեզվով, շատ շուտով, երբ որ արդեն Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը կլինի իր կառավարությունը, կլինի իր մայրաքաղաքում, մենք ունենք ընդունված պետական լեզուն մեր հայերենն է, Արևմտյան Հայաստանի Հանրապետության ուրեմն սահմանադրությամբ, և մենք պիտի նրանց պատրաստենք, որպեսի հետագայում մենք բոլորս պիտի խոսենք միևնույն լեզվով։ Այդ օրը շատ մոտ է արդեն, որովհետև դրա համար շատ բավականին մեծ աշխատանք է կատարվել, և այդ աշխատանքը հիմի շարունակվելու է նաև մեր ռադիոժամի միջոցով։ Շատ ուրախ եմ և շնորհավորում եմ եկակամ ևս բոլորիս։